Սիրելի ապագա գործ ընկերներ, չնայած ձեր մեջ կան մարդիկ, ում հետ բախտ է վիճակվել ինձ աշխատել, շատ ուրախ եմ այս առիթի համար, որ մենք հանդիպեցինք. Ուզում եմ շնորհակալություն հայտնել հանրային հեռուստաընկերության, որ ընձեռեց այս հնարավորությունը. Կրկնակի ուրախ եմ, որ մենք գտնվում ենք Տիգրան Ձիթողցյանի արվեստանոցում, այս մթնոլորտում, այս արվեստի մթնոլորտում, այս էմոցիաների մեջ, այս պլաստիկայի մեջ էլ կփորձենք անցկացնել մեր հանդիպումը. Ես Արշալույսն եմ Հարությունյան, թատրոնի և կինոյի ռեժիսոր, այդպես ճակատագիրը շռայլ է գտնվել իմ նկատմամբ և ես բախտ ունեմ աշխատելու, ստեղծագործելու և թատրոնում, և կինոյում, չնայած որ դրանք շատ տարբեր, թվում է, թե իրենց միսիայի իմաստով նույնն են, բայց միևնույն ժամանակ շատ տարբեր մասնագիտություններ են, նույն ռեժիսորը, բայց թատրոնում դա բոլորովին ուրիշ, դրսևորումներով է կինոյում ուրիշ, հեռուստատեսությունում ուրիշ, և արդեն ձեր բոլորի աչքերում տեսնում եմ խանդավառություն ու հետաքրքրություն, և հուսով եմ, որ հետաքրքիր հանդիպում կլինի։ Խնդրեմ։ Թատրոն թե կինո, ո՞րն եք ավելի շատ նախընտրում։ Ոչ մեկը չեմ գերագնահատի և ոչ մեկը չեմ թերագնահատի, որովհետև երբ որ ես թատրոնում եմ, երբ որ թատերական մթնոլորտում եմ ստեղծագործում, ապրում, բոլոր էմոցիաներս այնտեղ են պորտքումներ ապրում ու ստեղծագործում եմ, ես շատ կարոտում եմ նկարահանման հրապարակին։ Երբ որ նկարահանման հրապարակում եմ, այդ բոլոր խնդիրների, պրոբլեմների մեջ ես օդի կարիք զգալու չափ, ինչպես ասենք ձկին, որ ջրից դուրս հանես, ինչքան ստրեսներ կապրի, չէ, ինչքան ջրի կարիք կունեն, այդքան ես ունենում եմ թատրոնի կարիքը։ Բայց իրականում երկու տարածության մեջ էլ ինձ շատ լավ եմ զգում, չեմ ճնշվում, և եթե փորձեմ պատասխանել հարցին այնուամենայնիվ ավելի շատ ուրեմ ձգվում, երևի թատրոն, որովհետև թատրոնում մի քիչ ավելի շատ է ժամանակը քո ձեռքում, էքսպերիմենտները անելու հնարավորությունը մի քիչ ավելի շատ է, փորձերի ընթացքում հաճախակի կարողանում ես շատ բաներ փոխել, վերանայել, փորձել այլ կերպ։ Կինոյում այդ հնարավորությունները սահմանափակված են և կինոյում նախապատրաստական աշխատանքն է շատ կարևոր և դու պիտի փորձես պատկերացնել այն ինչ-որ կատարվելու է, այսինքն դերասանական այն էներգետիկան, այն էմոցիաները, որ դու թատրոնում հենց հիմա տեսնում ես և կարողանում ես այս փոխհարաբերությունների միջոցով կանխատեսել և կառուցել սյուժեն, կինոյում նախապատրաստական աշխատանքի մեջ դու պիտի պատկերացնես քո ապագա ֆիլմը, ապագա էմոցիաները, փոխհարաբերությունները, իսկ թատրոնում կա դրա հնարավորությունը այ հենց հիմա դերասանների հետ ամենօրյա աշխատանքի մեջ զգալ, տեսնել, շտկել, ինքդ քեզ հարցեր տալ, այդ հարցերին պատասխաններ գտնել, փոխհարաբերությունների մեջ ավելի խտացնել այն ինչ որ կուզեիր տեսնել։ Ֆիլմը ունի հնարավորություն հետագայում շատ տարբեր փուլերում փոփոխությունների ենթարկել, այսինքն մոնտաժային փուլում հնարավոր է այն ինչ որ դու չես կարողացել նկարահանման պրոցեսում լիարժեք դարձնել և որ լիարժեք բավարարի քեզ, դա հնարավորություն ես ինչ որ մոնտաժային շտկումներով փոփոխությունների ենթարկել, այստեղ շատ կարևոր է նաև ձայնը, ձայնի միջոցով կարելի է ստեղծել հետաքրքիր մթնոլորտ, նույնիսկ այն մթնոլորտը, որը պակասել է այդ նկարանման ընթացքում, լրացուցիչ ձայնային համալրումներով ավելի էմոցիոնալ վիճակների բերել, կոնկրետացնել, տրամադրություն ստեղծել, ֆիլմում կա այս հնարավորությունը, հետո գույնի միջոցով տրամադրություն փոխել, այսինքն կան գործիքներ, որոնց միջոցով կարողանում ես ինչ-որ բաներ ավելի էֆեկտիվ դարձնել, ավելի ազդեցիկ դարձնել, կադրը, պատմությունը, տեսարանը, այդ առումով իրանք շատ տարբեր են, նախապատրաստական շրջաններն են թատրոնի և կինոյի շատ տարբեր, երբ որ թատրոնում սկսում ես որևէ աշխատանք անել, ոչ մի բան չկա, կան դերասաններ, կա սցենար, ու նախնական սցենար պիեսը այս դեպքում, հա, թատրոնի պարագայում, որի հետ ռեժիսորը աշխատում է առանձին, ռեժիսորական
տարբերակի, վերջնական տարբերակից հետո գալիս եւ առաջին հանդիպումը, առաջին կոնտակտը դերասանների հետ է։ Իսկ ֆիլմում ճիշտ հակառակը, դերասանները շատ ավելի հեռու էտապում են հայտնվում։ Եվ երևի հենց այդ տարբերության մեջ էլ ես այդ հետաքրքրությունը գտնում եմ, որ ինձ հետաքրքիր է, եւ հենց երևի նաեւ դա է պատճառը, որ թատրոնում շատ ավելի պատրաստական են մարդիկ խելագարություն անելու։ Հերիքի ռեժիսորը, գոնե մեր թատրոնում այդպես է, հերիքի որ ռեժիսորը մի անորմալ հերթական միտքը այսպես բստրի ու բոլորը պատրաստական ուզում են այդ հրաշքին մասնակից դառնալ, այդ կսարքեն, կբերեն քո համար, կանեն։ Չեմ ասում, որ ֆիլմում այդպես չի, մարդիկ չեն, որոնք էնտուզիաստներ չեն, որոնք նվիրված չեն եւ չեն ուզում իրենց գործ անել, ուղղակի ֆիլմում գրաֆիկը ավելի պարտավորեցնող է, ժամանակացույցը շատ ավելի խիստ է եւ յուրաքանչյուր նկարահանման օրը շատ թանկ է եւ յուրաքանչյուր րոպեն այդ նկարահանման օրվա մեջ ունի շատ կոնկրետ խնդիր, իրանից շեղվելու հնարավորություն չունես, շատ ավելի պիտի պատրաստված լինես։ Եթե կան հարցեր, սիրով էլի կարող եմ ասել, համեցեք։ Ամեն ռեժիսոր ունի իր ասելիքը, որն է ձեր ասելիքը, երբ զգացիք, որ հենց դա է ձեր ասելիքը, եւ արդյոք փոփոխական է այն, թե ոչ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իհարկե, յուրաքանչյուր ստեղծագործող պիտի ունենա իր ասելիքը, իր աշխարհընկալումը, կյանքի հանդեպ վերաբերմունքը, սոցիալական հարաբերությունների հանդեպ վերաբերմունքը, աշխարհակաղակական երևույթների հետ հանդեպ վերաբերմունքը, սա շատ կարևոր է ստեղծագործող մարդու համար, որպեսզի կարողանա իր միտքը ձևակերպել, իր աշխատանքի միջոցով, դա կլինի գեղանկարչություն, դա կլինի ֆոտոարվեստ, դա կլինի թատրոն, կինո, սա շատ կարևոր է, ասելիքը, տեսլականը, քո ցանկությունը աշխարհի հետ այդ ֆորմայի դիալոգի մեջ մտնելը, սա շատ կարևոր հանգամանք է եւ կարևոր է, որ յուրաքանչյուր ստեղծագործող մարդ, յուրաքանչյուր անհատականություն, յուրաքանչյուր մարդ ընդհանրապես, կապ չունի ինքը նկարում է թե չէ, յուրաքանչյուր մարդ ունենա իր աշխարհայացքը եւ փորձի իր ասելիքը հասցնել լայն զանգվածների։ Այս իմաստով, եթե շատ պարզ պատասխանեցի, հա, կարևոր է, ստեղծագործող մարդու համար շատ կարևոր է, եթե դուք նկատի ունեք ձեռագիրը, որովհետև ասելիքը, հա, միանշան է, առանց ասելիքի հավաքել մարդկանց կինոթատրոնում եւ ոչ մի բան չասել եւ ոչ մի բան չունեմ մտածած, ուղղակի հավաքել եմ, որ ինչ-որ եթե ինչ-որ բան ցույց եմ տալիս, թե արդեն ես այդ հայտը ներկայացրել եմ ու միանշանակ այստեղ որ կա իմ աշխարհընկալումը, իմ էմոցիաները, իմ գիտակցությունը, իմ զգացմունքները եւ սրանով ես ուզում եմ կիսվել, սրանով ինչ-որ երևի դրա մեջ կա եւ բողոք, ինչ-որ բանի չեմ համակերպել, ես կռիվ եմ տալիս, այս ֆորմայի միջոցով փորձում եմ ճչալ, ձայն բարձրացնել կամ սիրել, կամ քննադատել, կամ լավ երևույթ գովաբանել, սա շատ տարբեր շերտեր ունեցող, հա, եթե կարողացա հասկանալ, միանշանակ է, որ ասելիքը շատ կարևոր է եւ գերխնդիրն է կարևոր։ Ցավոք քիչ չեն դեպքերը, երբ անգրագետ է արվում այս աշխատանքը, այսինքն առանց այդ պատասխանատվության գեր գիտակցության, եւ շատ ժամանակ արվեստի գործը, այսինքն այսպես չակերտավոր ասված են, ստեղծագործությունը կարող է հակազդեցություն ունենալ, սխալ, ենթադրենք, մարդ պայմանական, հա, վերցնենք, ոչ ամբողջությամբ իր գիտակցությունը արդեն ձեռք բերած, իր գիտակցական աշխարհը ձևավորած, իր տեսանկյունը, աշխարհահայացքը ոչ ամբողջությամբ ձևակերպած մարդ, որի էմոցիաները շատ հեշտ է խաղալ, դու կարող ես բացասական հերոսի միջոցով իր մեջ առաջացնել հմայք դեպի բացասական երևույթը, եթե կարողացա հարցին պատասխանել, շեղվեցի իհարկե մի, բայց իսկ այն հիմնականը, ամենակարևորը, որը ձեզ ոգևորում է ստեղծագործել, եթե օրինակ մի բառով ներկայացնեիք, ի՞նչն է ձեզ դրթում ստեղծագործել, այդ մի հատ ինչ-որ կարևոր բան կա, որը արթնանում է ինչ-որ պահի։ Կա, ես եթե դեմ չեք, դերասանի տեսանկյունից ասեմ, օրինակ սա ի՞նչ պատրանք է, ես ուզում եմ լինել ուրիշը, ինչու՞, մարդ, ծնված մարդ, տեսեք, բոլոր մարդիկ ունեն մասնագիտություններ, չէ՞, հստակ մի մասնագիտություն, որով ինչի համար է դերասանի այդ պատրանքը, ես ուզում եմ լինել ուրիշը,
Ինչի՞։ Բնության մեջ ինչ-որ մի բան, բնությունը իր մեջ ինչ-որ գիտակցության զգացմունքների մեջ ինչ-որ մի խաղ է խաղացել, ինչ-որ զգայաներ ավելի արթուն են, մի մասը ավելի, ես ուզում եմ դառնալ ուրիշը պատրանքը դերասանի, սա ես գոնե ձևակերպեմ ինչ մի մարդու գիտակցական զգացմունքային աշխարհը բավական չէ այս աշխարհում ապրելու համար։ Ինքը փորձում է դա անել չարագործի կերպարի մեջ, ինքը փորձում է դա անել բժշկի կերպարի մեջ, իր կաշվի վրա զգալ, իր գիտակցության վրա զգալ այս կամ այն ճակատագրի պորտքումները իր մեջ։ Սա հետաքրքիր տարօրինակ, նույնիսկ եթե տենց գիտականորեն մոտենանք դրան, շատ տարօրինակ երևույթ է։ Համեցեք։ Եվ կուզեի մի փոքր դուք պատմեիք ռեժիսոր պրոդյուսեր հարաբերությունների մասին, որովհետև երբ շատ ժամանակ անհրաժեշտ է, որ պրոդյուսերը խառնվի ռեժիսորի աշխատանքի մեջ, որովհետև դա իրոք անհրաժեշտ է, ռեժիսորը այն սկզբունքն է առաջ բերում, որ պրոդյուսերը չպետք է խառնվի ռեժիսորի աշխատանքի մեջ, ու այդտեղ արդեն ամբողջ փախումները սկսվում են։ Մի փոքր մանրամասնակ այս հետաքրքիր հարաբերությունները, շնորհակալություն։ Ամեն ինչը գալիս եւ հանգում է մի կետի պրոֆեսիոնալ։ Եթե պրոդյուսերը պրոֆեսիոնալ է եւ ռեժիսորը պրոֆեսիոնալ է, ես վստահ եմ եւ իմ կյանքը ցույց է տվել, որ հարաբերությունները լինում են շատ հեշտ, միմյանց օգնող, միմյանց լրացնող, վերջին հաշվով պրոդյուսերը եւ ռեժիսորը նույն գաղափարի շուրջ են, չէ՞, համախմբված, այսինքն նպատակը, ըստեյության նպատակը ստեղծել ինչ-որ ստեղծագործություն եւ ներմուծել, այսպես լայն զանգվածների, կան դեպքեր, երբ որ տարբեր են մարդիկ շատ, ամբիցիաներ շատ կան, փոխհարաբերությունների մեջ դիրքավորումների, եթե սա դերաբաշխումա, որի հետ պետքա շատ նորմալ համակերպված ապրել, եւ սա շատ կարեւոր, որովհետեւ առանց պրոդյուսերի անհնար է որևէ ստեղծագործություն, անհնարին է առա, գիտեք, հիմա կասեք ներեգություն, կոմպոզիտորը նստած իր տանը ստեղծագործում է, հիմա այստեղ պարտադիր է պրոդյուսերը, պրոդյուսերը պարտադիր է, որ ստեղծագործությունը հնչի աշխարհում։ Հա, չի գալիս ասում, չէ, մի լոպե ֆադի ես գրի, ինչ ես գրում, պարզա աննորմալ կլինի այն պրոդյուսերը, որ գա կոմպոզիտորը ասի, մի լոպե այդ ֆադի եսը ջնջի, մի հատ մի բեմոլ գրի, դա պարզա աբսուրդ է եւ բոլոր տեղերում է դա աբսուրդ։ Բայց եթե դա պետք է վաճառքապահովի, գիտեք, այ վաճառքին նայած մենք ոնց ենք վերաբերում, եթե մենք վաճառքի մասին ենք խոսում, ես այս զուտ կոմերցիոն ենք դիտարկում, պրոդյուսերի գոյությունը մեր կյանքում, եթե մենք դիտարկում ենք մենակ կոմերցիոն, դա սխալ մոտեցում է։ Այդտեղ դիստրիբյուտորներ կան, բաներ կան, ավելի լավ առևտրականներ կան, որոնք այդ գործը կանեն։ Պրոդյուսերը ստեղծագործ մասնագիտություն է։ Պրոդյուսերը ստեղծագործում է, պրոդյուսերը կարողանում է ամենաբարդ երևի բարդագույն գործերից մեկը անում է պրոդյուսերը, այսինքն ի՞նչն է անում պրոդյուսերը։ Ընտրում է նյութ։ Նյութ եւ թիրախային խումբ։ Այս նյութը ում համար է պետք։ Տեսեք, բարդ ընտրություն, գիտեք հեշտ է նյութ ընտրելը։ Պրոդյուսերը պիտի ընտրի այն սցենարիստին, ով կարողանա այս գաղափարը սցենարի տեսքով իրագործել։ Պիտի գտնի այն ռեժիսորին, որը կարողանա աշխատել այս սցենարիստի հետ եւ ստանալ այն պրոդուկտը, որը կլինի ապագա ֆիլմը, ներկայացումը, համերգային ծրագիրը, ինչ ուզենք կարող է սա լինել։ Տեսնում եք, ինչ մարդկանց, իսկ ստեղծագործող մարդիկ այդքան հեշտ չեն, այսինքն այնպես չի էլի, որ բոլորն էլ ունեն իրենց աշխարհընկալումը, իրենց ամբիցիաները, այստեղ դժվար է մարդկանց բերել, ընդհանուր հարմոնիկ մտնոլորտ ստեղծել աշխատանքային, որպեսզի բոլորը զգան, մտածեն, այնպես ինչպես պետք է, ի սկզբանե պրոդյուսերի մտածածներ, եթե եւս ամբողջ process-ը ճիշտ կազմակերպել, մարդկային հարաբերությունները հարթել, բոլորին բերել այն նպատակին ճիշտ ծառայեցնել լավ իմաստով, սա շատ բարդ աշխատանք է եւ երանի են մարդկանց, ովքեր կարողանում են գտնել իրենց գործունեության ընթացքում, սա էլ շատ կարեւոր է, նույնքան կարեւոր է, ինչքան ասենք ռեժիսորի համար օպերատորը, դերասանական կազմը, սա նույնչափ կարեւոր հարաբերություններ են, որոնք պիտի լինեն գրագետ, որոնք պիտի լինեն մարդկային, որոնք պիտի լինեն հոգեկան ճիշտ, գիտակցական ճիշտ կապ, եթե այս կապը կա, ուրեմն
միանշանակ է, որ ստեղծագործությունը դրանից կարող է միայն շահել։ Դե եթե էլի եմ ասում, պրոֆեսիոնալ պրոդյուսեր գա ու ասի Ֆադզեզը ջնջի մի բեմոլ գրի, դա շատ վատ է, բայց եթե ասի, գիտես, օրինակ, ինչ որ բան միգուցե ինձ սխալ թված, բայց կարող է Ֆադզեզը ավելի լավ լիներ։ Դες այնին ու բանն ասում, բայց նայած թե ոնց կասի, նայած թե ինչ մտնորոշ ստեղծի աշխատանքային, ինչ փոխհարաբերություններ կլինեն, եւ այստեղից գործը կշարի կամ կտուժի։ Եթե ամեն մեկը սկսի իր ամբիցիաներով գործը առաջ տանել, իհարկե ինչ որ մի կետում անպայման բախում կլինի եւ սա անպայման ինչ որ դեֆորմացված ինֆանտիլ բան կծնի։ Էս էլ եթե կարողացա այդ հարցին պատասխանել։ Համեցեք։ Ես ապագա սցենարիստ եմ։ Հրաշալի է, հրաշալի։ Գիտես ինչքան սցենարիստի կարիք ունենք մենք։ Շարունակի, շատ ուրախ եմ։ Ու հաճախ եմ լսում այսպիսի կարծիքներ, որ սցենարիստը ֆիլմի նկարահանման հրապարակում կամ ֆիլմի ստեղծման այդ ժամանակ երկրորդական կամ երրորդական ինչ-որ մեկն է։ Կուզեի խոսել դրա մասին ու նաև սցենարիստ-ռեժիսոր հարաբերությունների մասին, որ եթե ռեժիսորը ցանկանում է որևէ փոփոխություն անել սցենարի բովանդակության մեջ, արդյոք քննարկվում է սցենարիստի հետ։ Եթե դ բախտդ բերի, որ սցենարիստը Շեքսպիրն է, այստեղ ոչ մեկին հաշիվ չես տալիս ու ինչ ուզում ես անում ես։ Եթե բախտդ չի բերում եւ սցենարիստը շատ խստապահանջ է եւ հիմա ապրում է քեզ հետ քո կողքին, ես իհարկե կատակ, բայց մի բան մինչև հիմնական այս հարցին պատասխանելը ասեմ, որ վստահ եմ դուք գիտեք, ֆիլմում կա 3 շատ կարևոր բան. Սցենար, սցենար, սցենար։ Տեսեք մենք ինչ էլ անենք թատրոնում, կինոյում, մեր պատմության հիմքը գրականությունն է, այսինքն սցենարն է, որը շատ կարևոր է, որ շատ կարևոր է, որ լինի գրագետ, խելոք արված, լավը, բովանդակային խիտ լավ դրամատուրգիայով, մարդկային լավ փոխհարաբերություններ, եթե ես ամեն ինչ կա սցենարի մեջ, ուրեմն ես չգիտեմ ինչ երջանկություն եմ ապրում, որ կարդում եմ, էլի տենց նյութեր։ Սա շատ, նախ եկեք ֆիքսենք, որ սա շատ ամենակարևոր բաներից մեկն է մեր կյանքում, սցենարը։ Իսկ ինչ վերաբերում է ռեժիսոր սցենարիստ փոխհարաբերություններին, էլի շատ տարբեր են, էլի շատ տարբեր են։ Օրինակ շատ սցենարիստներ կան, որոնք ասում են, վերցրու ինչ ուզում ես արա։ Կան մարդիկ, ով մի բառ փոխում ես, իրանք դե վերջնաշվով իրենց ստեղծագործությունը էլ կարելի է հասկանալ։ Էլի մարդկային գիտակցության, մարդկային ըմբռնման, մարդու տեսակից կախված, ստեղծագործողի տեսակից, իր մեջի հրաբուխներից կախված բան է, էլի սա էլ միանշանակ չկա դրա պատասխանը։ Սցենարիստը նորմալ կվերաբերվի, թե չէ։ Դուք վերցրեք ձեր վրա, դուք ստեղծագործել եք, դուք այդ սցենարի վրա էներգիա եք ծախսել, պատմություն եք հորինել, գրել եք, դրամատուրգիա եք հորինել, եւ գալիս է ինչ որ մեկը ու որոշում է, որ ես պիտի ջնջի, այնտեղ փոխարեն ես պիտի անի, չէ, սա ստրես է իհարկե։ Բայց երբ որ սցենարիստը վստահում է ռեժիսորին եւ այստեղ իրանք էլի հարմոնիկ ընկալման մեջ են, գիտեն ինչ են ուզում անեն, այսինքն այս սցենարից վերջնական արդյունքում ինչ պրոդուկտ կդառնա թատրոնում կամ կինոյում, կապ չունի, այստեղ փոխհարաբերությունները էլի նույնն են, այսինքն ինչքանով կկարողանան միմյանց համոզիչ արգումենտներով առանց մեկը մյուսին վիրավորելու, նեղացնելու, ճնշելու, առանց իրանց մասնագիտական դոմինանտությունը շեշտելու, ինչքանով կկարողանան միասին ստեղծագործել։ Օրինակ ինձ համար իմ կյանքում շատ են եղել, որ ձերքիս տակ ընկած սցենարը մտքովս էլ չի անցել, որ սցենարիստին զգուշացնեմ, որ ինչ-որ բան փոխում եմ։ Եղել են դեպքեր, երբ որ ես խնդրել եմ, որ փոխենք, եթե կարողացել ենք փոխել, կոմպրոմիսների եմ գնացել, այսպիսի դեպքեր են եղել։ Եղել է, որ նկարանման հրապարակում ես փորձ ա, հիմա մենք այս փորձը տեղի ունենում, հիմա պիտի նկարենք, այդ պահին ես զանգել եմ սցենարիստին, խնդրել եմ, լսի, մի հատ բան եմ մտածել, միգուցե մի հատ եղելա, որ սա էլ շատ տարբեր են, էլի նայած ինչ, բայց որ կարևոր է ռեժիսոր սցենարիստ հարաբերությունը լինի էլի բարձր մակարդակի վրա եւ մարդկային եւ գիտակցական, եւ այս շատ կարևոր է, սրանում խնդիր չկա, եւ եթե այդ կապը եղավ էլի լավ, ուրեմն վերջնական արդյունքը էլի կլինի շատ լավ։ Խնդրեմ, համեցեք։ Ինձ շատ հետաքրքիր է որպես ապագա դերասանուհի, թե ինչպես եք որպես ռեժիսոր կատարում դերասանական կազմի ընտրությունը։ Եվ արդյոք կինոարտադրության ասպարեզում կան ստանդարտներ, որոնց պետք է համապատասխանի դերասանը։
Standardul este chican, asta înseamnă că este boie, chapi, este cași. Este standardul în negativ, nu înseamnă că țancalia vor de la sânul din taganda vor, emoțional, helar, îl așchata în cahenti pe siri, ischins bahta viciagvel, et pisi de la sânul din așchatel, bahta viciagvel, naia vașchatel, șad nevnevan de la sânul din, ofker vor. Nu vor ala rumen ce nu zum anel ban, bați mechel anumen, eli. Chitec inci bane, percrancă. Այդ բերկրանքը դերասանները ապրում են ծափահարությունների ժամանակ։ Թատրոնում, կինոյում, երկրպագուների շրջանում։ Ես բերկրանք ապրում եմ աղանդավոր դերասանի, աղանդավոր խաղից։ Փոքր երեխու պես կարող եմ հուզվել, հիանալ, հրճվել, լիարժեք, լիաթոք։ Այդ են բոլոր դերասանները, ում հետ ես աշխատում եմ, իրանք դա գիտեն, իրանք դա զգացել են։ Եվ ես նաև շռայլ եմ իմ կոմպլիմենտների մեջ։ Շատ կարևոր պրոցես է իմ համար կաստինգը, նույնիսկ այն պրոդյուսերները, ովքեր իմ հետ աշխատել են, գիտեն, համարյա թե կոմպրոմիսային չեմ, ինչի, որովհետև իրանք զգացել են, որ եթե ես կոմպրոմիսների եմ գնում և իմ չուզած կաստինգն եմ անում, ինչ որ բան անպայման, այսինքն քիմիան, դերասանական անսամբլը, եթե չստացա, այստեղ խնդիրներ կունենամ, այստեղ ինձ արդեն հասկացել են, հարմարվել են մարդիկ, ովքեր գիտեն ինչ կարևոր պրոցես է իմ համար կաստինգը. Եվ ես կարծում եմ, այստեղ շատ ազնիվ է պետք լինել, այստեղ նույնիսկ պետք չի, ես խորհուրդ կտամ ապագա ռեժիսորներին, նույնիսկ եթե դերասանները ձեր մտերիմ ընկերներն են և դուք վստահ եք, որ իրենք կնեղանան, եթե ես դերը չտվեցիք իրանց, բայց եթե ձեր դերասանական անսամբլի մեջ պետք է մեկ ուրիշը, որ այս քիմիան ստացվի, անսամբլը ստացվի, այստեղ մի գնացեք կոմպրոմիսի, այստեղ ազնիվ եղեք ինքներդ ձեր հետ, ոչինչ, ձեր ընկերը մի օր ձեզ կհասկանա, որ նեղացրել եք իրեն, այդ դերը չեք տվել իրեն, կամ ինչ-որ պա, ինչ-որ փոփոխություն է կարել, որ այդքան էլ իշ սրտով չի, այստեղ բացարձակ պետք չի կաստինգով մեկ կամ երկու կամ կաստինգների միջոցով, բոլորովին էլ չի նշանակում, որ դու դերասաններին սիրում ես կամ չես սիրում, չէ, ուղղակի պետքա նյութին դրամատուրգիային համապատասխան դերասանական անսամբլ լինի եւ մի դերասանի ընտրությունը, մի կերպարի ընտրությունը, մի կերպարի դեպքում այս դերասանի ընտրությունը կախված է նաեւ իր պարտներ ով կլինի։ Իմ ամենասիրած պրոցեսն է այդ կաստինգ ասվածը, երբ որ ես կանգնում եմ սկզբից դատարկ պատի մոտ, հետո նկարներ են ավելանում, հետո այդ նկարները տեղափոխվում են, հետո այդ նկարը տեղափոխվում այնտեղ, այս պրոցեսը ես շատ եմ սիրում, ես ժամերով, երբ որ աշխատանքային պրոցեսը, նույնիսկ օգնականները, ասիստենտները, նկարիչները արդեն նույնիսկ գնում են տուն, ես մենակ մնում եմ այդ տարածության մեջ, այդ պատի դիմաց ու ես ապրում եմ այդ դերասանների հետ, ես փորձում եմ զգալ իրանց, ինչ անակնկալներ իրանք ինձ կմատուցեն, ինչպես ոնց կընկալ են նյութը, ամենաերկար պրոցեսն է դա իմ մոտ, նույնիսկ ասում են դե արշում կաստինգ անում ու գնաց, ես պատասխան չենք լսի իրանից, թեպետ ես բարձրաձայնում եմ, խոսում եմ, տարբեր կարծիքներ եմ լսում, բայց միևնույնն է կոմպրոմիսների չեմ գնում, ես վերջնական արդյունքում կանեմ այն ինչ որ այդ պայնը, այդ անսամբլը ինձ ոգևորի։ Իսկ ինչ վերաբերում է դերասանին, թե ոնց պետք է աշխատի, ռեժիսորին, թե ոնց պետք է աշխատի դերասանի հետ, պետք է նախ սիրի շատ դերասանին։ Դերասանները, ոնց բացատրեմ, հիմա իմ կոլեգաները վստահ եմ կլսեն, բայց շատ գաղտնիքներ չեմ կարող բացել, որովհետև այդ ստացվում է բան, բայց պետք է նախև առաջ շատ սիրես դերասաններին, պետք է իրանց քմահաճույքին ենթարկվես ինչ-որ չափի, եթե դա պատոլոգիկ հիվանդության չի հասնում, էլի այդ քմահաճույքները, պետք է գիտեք ոնց աշխատել դերասան հետ, դերասան հետ պետք է աշխատել, որ ինքը ստեղծագործի, ինքնուրույն ստեղծագործի, եթե նույնիսկ ասենք իմ նման մի քիչ ավելի խիստ եք այդ իմաստով, խիստ ես խիստ չեմ, ես խիստ եմ նյութի մեջ, պահանջի մեջ եմ խիստ, եթե նույնիսկ շատ եք ուզում, որ ինքը անի հենց այնպես, ինչպես դուք էիք ուզում, նույնիսկ այդ պարագայում պետք է իրան բերել նրան, որ իբրև թե ինքը արեց այդ, և ծափահարել, որ ինքը դա արեց, հասկանում եք, չէ, այսինքն չպարտադրել, չստիպել, չստիպել անել մի բան, որ ինքը հիմա չի կարողանա անել, կամ ինքը չի ուզում անի, կամ ինքը պատրաստ չի գուցե այս պահին դրան, ուրեմն ձեզնից հոգեբանական մեծ աշխատանք է պահանջվելու, ռեժիսորների մասին է խոսքը, որ բերեք այդ
համապատասխան դաշտը ստեղծեք իր համար, հոգեկան հանգստության մեջ, գիտակցական հանգստության մեջ, այն վայելքներն ու փառքի էլեմենտները միշտակ իրան, որ ինքս գա իրան կարևոր, սիրված եւ իր արած արժեքավոր լինելու համար, պետքա իրան միշտ գովասանքի խոսքեր, ու չնայած տարբեր են, էլի մարդիկ, դերասաներ կան, ում գովում ես, ինքը միշտ մեկա դժգոհ է իրանից։ Մարդիկ կան, որ պարտադիր, դու պիտի ամեն ստոպից հետո մոտենաս, ասես ապրես, շատ լավ էր, նույնիսկ եթե չես հավանել, որովհետև եթե ասես վատ է, ինքը միևնույնն է վատ է խաղալու ավելի, այսինքն պետք է բերել իրան այն կետին, որտեղ ինքը կազատագրվի, ազատ կլինի, կստեղծագործի, կթռնի ու կտեղի կունենա այն հրաշքը, ինչ որ դու երազում էիր, ասենք ամիսներ շարունակ թղթի մեջ, սցենարի մեջ, երաժշտության հնչյունի մեջ էիր փնտրում այն հրաշքը, որ ինքը տվեց քեզ։ Համեցեք։ Հաշվի առնելով հայկական եւ արտասահմանյան կինոինդուստրիան, տեսնում ենք, որ տարբերությունները շատ մեծ են եւ հայկականում կան ինչ որտեղ մեծ պրոբլեմներ։ Ինչը դուք որպես ռեժիսոր կուզեիք հայկականից ներգրավել արտասահմանյանի մեջ եւ հակառակը այնտեղից բերել մեր մոտ։ Ցավոք սրտի, մեր մոտ կինոն երբեք էլ ինդուստրիա չի դառնա։ Ինդուստրիան դա ինդուստրիա է, այսինքն մեր մոտ դե շատ մեր մասշտաբներն են շատ փոքր եւ դրա պատճառները շատ պարզ են ու հասկանալի։ Կինոն թանկ հաճույք է։ Այդ թանկ հաճույքը, որպեսզի ռեալիզացվի, պետք է հանդիսատես, վճարունակ հանդիսատես։ Դուք պատկերացնում եք, չէ՞, ենթադրենք Ռուսաստանի, Ամերիկայի միլիոնանոց միլիոններով հանդիսատեսը։ Ուզում եմ ասեմ, այս հարաբերությունը մենք հասկանում ենք, չէ՞, այսինքն մեր բնակչության քանակը, այն պոտենցիալ, այն մարդիկ, ովքեր կգնան կինոթատրոն, իսկ կինոն կինոթատրոնում է վերադառնում, հեռուստատեսությունը, ֆունկցիաները, նպատակները եւ միսիան հեռուստատեսության բոլորովին այլ է, շատ տարբեր են եւ այստեղից արդեն բխում են բոլոր ենթադրենք, եթե դա ինդուստրիա է, ուրեմն այնտեղ կան շատ մեծ գումարներ, տեխնոլոգիաներ եւ ամեն ինչը արված է ինդուստրիայի համար։ Ինդուստրիան, պատկերացնեք, այսպես ինչ բան է, էլ ինչքան մեխանիզմներ են աշխատում նույն կինոկադրը ստանալու համար։ Մեր մոտ ճանապարհները բոլորովին ուրիշ են, մենք ինքներս ենք շատ բաներ հեծանիվ հորին, տեսեք, հեծանիվ աշխարհում կա, բայց մենք հեծանիվ ենք հորինում։ Մոտարպես այդպեսի մի բան է, էլի, մեր կինո արտադրությունը։ Ցավոք սրտի է այդպես։ Ինչի է այդպես, որովհետև էլի եմ ասում, վճարունակության խնդիր կա։ Այսինքն, եթե բովանդակային իմաստով ենք ասում, մենք մրցունակ ենք, բայց եթե տեխնոլոգիաների եւ արտադրության որակի մասով մենք ցավոք սրտի ունենք շատ խնդիրներ։ Բովանդակային իմաստով մենք փարաջանով ունենք, որ մինչև այսօր մոլորակի վրա չի ծնվել իր նմանը։ Չկա ու ավելի ուրիշ, այսինքն, այն որ եկավ ու կրեց փարաջանովին, չկա այդպիսինը։ Հասկանում եք, օրինակի համար Փելեշան ունենք, որ անիմաստան, նույնիսկ այդ մարդուն ինչ որ դիտարկել մրցակցության որևէ դաշտում, էլի, բայց տեխնոլոգիաների իմաստով, ինդուստրիայի իմաստով մենք ցավոք սրտի շատ շատ հեռու ենք եւ ես ավելին ասեմ, չեմ էլ կարծում, որ ինչ որ մի օր Հայաստանում կլինի, որովհետեւ ինչքան մենք փորձենք ներմուծել տեխնոլոգիաներ, այնտեղ տեխնոլոգիաները ծնվում են նորը, այնպես որ այստեղ շատ բարդ է, սա մեր փոքր քիչ լինելուց կախված, այսինքն փող կապակցված բաներ են, էլի, մենք արվեստ իշխան ուզեք կարող ենք ստեղծել, ինդուստրիա չենք ունենա, կարծում եմ։ Հաջորդ հարցը։ Արվեստագետի համար շատ կարևոր է ինքնակրթությունը, այսպեսով կուզենայի լսել ձեր խորհուրդը, ինչպիսի գործեր խորհուրդ կտաք դիտել, որպեսզի ինքնակրթվենք։ Շնորհակալ եմ հարցի համար, ես անուններ չեմ հնչեցնի սկզբունքային է, էլի, իմ համար, ոչ թե չեմ հնչեցնի, որովհետև չգիտեմ կամ չեմ ուզում, որ դուք իմանաք այն անունները, որ ես գիտեմ, ես կուզենամ յուրաքանչյուր մարդ ինքը իր համար բացահայտի, թե այ ինչ կարդա, ինչ նայի, ինչ տեսնի, եւ այո, ռեժիսորի համար շատ կարևոր է զարգացած լինելը, զարգացած մարդ լինելը, եթե ստացվում է, ուրեմն դա լավ է, եւ պետք է ոչ միայն ռեժիսորը նայի իր սիրած ռեժիսորների ֆիլմերը, ռեժիսորը պետք է շատ լավ գեղանկարչություն իմանա, երաժշտություն իմանա, գրականություն իմանա եւ ընդհանրապես մեջ աշխարհահասկի տեր մարդ պիտի լինի, այդ կարծում եմ այստեղ անպայման ի նպաստ իրեն կաշխատի իր հետագա ստեղծագործությունների համար, փառք այսօր այսօր հնարավորություններ կան, դու կարող ես ինքներդ ընտրել, նայել, անպայման նայեք դասական ցանկացած այն անունը, որը որ ուղղակի պետքա իմանալ դրա մասին, երբ որ դասական համաշխարհային մարդկության պատմության մեջ իրենց նպաստը, իրենց ներդրումն ունեցող
մարդկանց ստեղծագործությունները նայեք, արթակ լսեք, սա շատ կարևոր է։ Հետո ձեր ուղղությունը դուք ինքներդ ընտրեք, արդեն ժամանակի ընթացքում կձևավորվի ձեր տեսլականը, ձեր աշխարհընկալումը, ձեր ըմբռնումը, շատ կարևոր է, խորհուրդ կտամ ընդհանրապես դասականներ շատ ուսումնասիրել եւ չմոռանալ ժամանակակից տենդենսները, որոնք այսպես ցունամիպես հիմա, հատկապես հիմա այս նորագույն ինտելեկտների հետ գալիս են, որոնք շատ կարևոր են եւ որոնք շուտով արվեստում շատ մեծ բան են փոխելու։ Ինչ դեռ չգիտենք, լավ չենք պատկերացնում, բայց որ իրանք գալու են այդ արհեստական ինտելեկտի մասին է խոսքը, հա, եւ պիտի հաշվի նստենք իրանց հետ ու մենք պիտի համակերպենք ու բոլորս նույն կտուրի տակ պիտի հիմա համակերպված ապրենք։ Էս էլ նոր տենդենսներ են, որոնք որ, բայց ամեն դեպքում կարծում եմ մարդկության համար կարևորագույն ֆունդամենտալ այն անունները, այն ստեղծագործողները, այն հանճարները, ովքեր կան, գիտենք, իսկ իրանք բավականին շատ են, իրանց պետք է իմանալ, ուսումնասիրել, ընկալել ու ձևավորել քո սեփական աշխարհընկալումը։ Շնորհակալ եմ ես հանդիպման համար, շնորհակալ եմ ձեր հարցերի, ձեր վերաբերմունքի համար, ինձ համար դա շատ կարևոր էր եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել նորից հանրային հեռուստաընկերությանը, որ ընձեռեց ես առիթը, եղավ, մենք հանդիպեցինք ու գտնվեցինք ես հրաշքի մթնոլորտում, Տիգրան Ձիթողցյանի արվեստանոցում։ Կարծում եմ ես մթնոլորտը մեզ ուղորթեց, նաև այս մթնոլորտը մեզ տրամադրեց, որ մեր օրը իզուր չի անցել, այդպես ձևակերպենք։ Շնորհակալություն, կարծում եմ դեռ կհանդիպենք։